թթու։ Ինչ գոլեմ, գոհ եմ, ես աշխատում ապրում եմ։ Դուք ինչ եք ուզում իմանալ։ Հաճախորդներ ունենում եք։ Օրը գիտե, էլի օրվա վրա։ Կամ կա, կամ չկա, չեմ կարա դες լիարժեք ասեմ։ Մշտական հաճախորդներ ունեք, բայց։ Մշտական էլ ունենք, պատահական էլ ա գալım, նայած էլի, նայած որը ոնց։ Քանի տարի է, որ այս շուկայում աշխատում եք, այս գործում։ Քանի տարի, 23 տարի, 24 տարի։ Շուկայից շատ գոհ եմ, շուկային բան չունեմ ասելու։ Տարիների համեմատ ինչ տարբերություն եք։ Տարիների համեմատ շուկան լրիվ մեռավ։ Էլ են շուկան չի, մի խանութները շատ ա, սաղ հայաթներից են առնում, շուկա չեն գալը, մալ արում են, տրանսպորտը թանկացավ, ասում ա, 300 դրամ տամ կամ էտամ, մենա դրան դեմից կառնեմ, գիտեմ, ինձ պետք ա շուկա գամ։ Կամ բան, ազի ջան։ Իսկ ինչ եք վաճառում, ինչ տեսակի պանիր ունեք ձեզ մոտ, ինչ արժեն։ Տարբեր գների, տենց լիարժեք ինչ եմ կարող ասեմ։ Տարբեր գների ունեմ։ Դուք եք մշակում։ Չէ, առնում եմ, ծախում եմ։ Մեղրն էլ եմ առնում, թթուները կա, ես եմ դնում, կա առնում եմ։ Ինչքանով եք վաճառում, որը ինչ արժե։ Ոնց պատահի ծախում ենք, էլի 700, 800, 1000։ Հարմարվում եք հաճախորդների հետ։ Հա, հաճախորդներ, դե շուկան հենց դրա համար ա, որ հարմարվես։ Խանութ չի, որ ստաբիլ գինա տնես, ասես էս գնով ծախում ենք։ Մարդիկ շուկա գալում են, առևտուր, բազար գալում են, բազար անելու համար, ճիշտն ասեմ։ Կամ Բայց հաճախորդները գոհ են որակից, գներից։ Շատ։ Որակից գոհ են, գներից դե որ թանկանում ա, շատ դժգոհ են։ Ասում են, խի թանկացավ։ Ձեզ մոտ նաև հավանաբար մարդիկ շատ են գալիս։ Սոցիալական վիճակը ինչպես եք գնահատում դուք։ Չեմ կարա ասեմ ես, չեմ կարա։ Չեմ կարա ասեմ ինչպես է։ Դե մի աշխատում են, ապրում են, բայց ընդհանուր որ վերցնում ես, այն չի էլի։ Մեկը գոհ ա, մեկը դժգոհ ա, մեկի համար լավ ա, մյուսի համար վատ ա, ես չեմ կարա սարի համար ասեմ ոնց ա։